Բարև ձեզ, Factor TV հյուրը քաղաքագետ Մանվել Սարգսյանն է, ողջույն պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ եկաք Factor TV։ Շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Պարոն Սարգսյան, Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի 17 կետերը թեև համաձայնեցված են, դրանք երկար էին բանակցվում, բայց Բաքուն կարծես չի պատրաստվում ստորագրություն դնել այդ թղթի տակ կամ կդնի այդ ստորագրությունը մի շարք պահանջների կատարման դեպքում կամ նրանք ձևակերպում են գլխավոր պահանջը փոխեք սահմանադրությունը, ինչով եք դուք բացատրում Ադրբեջանի այս քաղաքականությունը, ինչ է կատարվում։ Ես արդեն եմ խոսել դրա մասին, հիմա ես կարճ ներկայացնեմ։ Ադրբեջանի արտգործնախարարը բազմաթիվ անգամ տարիներ արդեն ասում էր, որ մենք տարբեր պատկերացում ունենք այդ փաստաթղթի մասին, եւ մեր կարծիքով Հայաստանը լավ չի հասկանում, որ մենք ստորագրում ենք մի փաստաթուղթ, որտեղ պիտի լինեն բուն բանակցությունների մասին պայմանները, տեսեք, որ սա բանակցություններ չեն։ Մենք սկզբից պայմանները համաձայնեցնում ենք, որից հետո ըստ այդ պայմանների արդեն կսկսենք բանակցել հարցերի շուրջ։ Ինչու որևէ էական հարց Ադրբեջանը չի ընդունել այդտեղ, չէ՞, սկզբից Արցախի հարցը հանել տվեց, մերոնք հանեցին ստա աղմուկ եղավ, ոնց թե մարդիկ չէին հասկանում։ Որևէ խնդիր, որը որ պիտի բանակցվի եւ լուծում գտնի, այստեղ չկա։ Ապա շրջափակման հարցը օրինակ, սահմանազատման հարցը, դրանք կոմունիկացիաների հարցը, ոչ մի բան չկա։ Անկամ իրանք չմուծրին սահմանադրության հարցը, տեսնում եք ոնց է։ Այսինքն սկզբից պայմաններն են դնում, բայց դա ինչ պայմաններ է, այդ 17-ը ինչ պայմաններ են։ Դա այն է, որ Հայաստանը ճանաչում է ամեն ինչ օրինական, այն ինչ Ադրբեջանը 2020-ից մինչև այսօր արել է։ Ասում եք, սկզբից դա Հայաստանը ճանաչում է։ Բայց չեմ վախենում Արցախ բառ ասեն, անգամ դա։ Ասում եք, ինչ են իրանք արել։ Սկզբից դուք համաձայնում եք, ասում եք այդպես է, վերջում էլ ասում եք որևէ տեղ չենք դիմելու, բողոք չունենք, տեսեք, որից հետո արդեն դուք սկսում եք բանակցել, այդ 17 դնում է դիմաց, ասում են կներեք, դուք ասել եք, կներեք, դուք ասել եք։ Սա է Ադրբեջանի քաղաքականությունը, որին նրանք փայլուն հասել են։ Հիմա կարող է հարց ցակի, ինչու չեն ստորագրում, արդյոք մենք չգիտենք։ Չէ՞ որ բնական կլիներ ստորագրություն դնել եւ նորերն են դնում։ Արդեն Ալիևը հնչեցրել է, սա հստակ պաշտոնական կդնեն։ Ասում էր, որ պիտի սահմանի շուրջ զոնա լինի անվտանգության։ Հայաստանը դա չանի, մենք դուրս կգանք պայմանագրից։ Չէ՞ հիմա չէին ասում։ Հեսա մյուսներ կդնեն։ Հեսա կասեն բանակը պիտի կրճատես, հեսա։ Տեսնում եք, ինքը սրանք էլ կդնի, կսպասի դու կհամաձայնվես, որ սրանք քննարկման թեմաներ են։ Առաջին իսկ պայմանը, որը եղել է այդ համաձայնության մասին խոսելուց հետո, երբ որ Հայաստանը հայտարարեց, անմիջապես Աջիև կոչեցյալը, որ շատ է խոսում օգնական Ալիևի, անմիջապես արդեն սկսեց նոր այդ բաների մասին խոսել։ Եվ ասեց, որ մենք հաշվել ենք նախագահի հանձնարարությամբ երկարաժամկետ այն բոլոր բաները, գումարները, որոնք Հայաստանը պիտի մուծի, որպես պատերազմի հետևանք, տեսեք, 150 միլիարդ է ասել։ Դա ճնշման միջոց է, որովհետև եթե միջազգային հայցերը հետ են կանչում, տեսեք, ճնշման միջոց չէ։ Էլ ինչ կոմպենսացիա, պարոն Սարգսյան, եթե միջազգային հայցերը հետ են։ Հայցերը ինչ կապ ունի, դա ուրիշ ձև է ներկայացնում։ Արբիտրաժային դատա։ Հազար ձևով ներկայացնելու են, դա այնքան ձևեր կա, նորա վերջին իր բանը, այդ գումարը Իրաքը մուծել Իրանին։ Որ տեսեք, չկան ժամանակ անցել։ Հասկանում եք դա ինչ է։ Խնդիրը այդ գումարը չի, Ադրբեջանի համար դա գումարներ չեն։ Խնդիրը դա է, որ դրա միջոցով իրականացնելու է իր հիմնական քաղաքականությունը։ Հիմնական քաղաքականությունը Ալիևը 1000 անգամ ասել է. Հայաստանի Հանրապետություն չի լինելու, մինչև որ մեր բոլոր պահանջները նրանք չկատարեն։ Տեսնում եք ինչ էական բան է դա։ Այսինքն հետագայում հիմնական պահանջները պայմանագրից դուրս են, դա եք դուք ասում։
Իհարկե, բա ոնց հենց իմ Իսկ ինչու է դա արվել, ըստ ձեզ, հիմնական պայմանագրում չի, համաձայնագրում չի։ Ասում եմ, սա համաձայնագիր չի, սա իրան չի հետաքրում, սա նախնական պայմաններն են, բանակցություններ, իրանք հենց բանակցություններ Հայաստանի հետ չեն սկսել։ Սկզբից քեզ ասել են, այս պայմաններով եք բանակցելու։ Նորից եմ կրկնում, բայց հասկանալու համար էլի։ Այդ մարդկանց խնդիրը ուրիշ էր։ Մենք, գիտեք, շատ մեղ ենք ընդհանրապես հարցերին նայում, բոլոր իշխանություններն են տես նայում, Փաշինյանն էլ էր տես նայում։ Ես լավ հետևել եմ, երբ որ արդեն արցախցիները դուրս եկան Արցախի, ինչ զրույցներ էին գնում։ Մարդկանց թվում էր, թե վերջ, ի վերջո հաղթեցինք։ Ոչ մեկ ասում է, սա հաղթանակ է։ Մեր քաղաքական միտքը հաղթեց, մեր քաղաքական պրակտիկան հաղթեց, արդեն իսկ սկսում ենք ապրել, հարաբերություններ ստեղծել, դեկտեմբերին էր, երբ որ դուրս ենք եկել 2003-ին։ Չգիտեմ, ինչ զրույցներ էր անում, Փաշինյանն է դուրս եկավ այդ պահերին, գիշերվա ինչ-որ զրույցները բացատրելու համար։ 3 օր անցավ, ես ոռնոց տեսա ամբողջ ԿՊ-ի, հասկացամ, որ սուտ է այս ամեն ինչը, կապ չունի այս իրականությունը, այս հարաբերությունների Ադրբեջանի, Թուրքիայի հետ, այս խնդրի հետ։ Ու սկսվեց, Ալիևը խափում է, Ալիևը, ասում եք, ուտես ուր բերեց դա։ Մարդիկ խորքային այդպիսի մի համոզմունք ունեին, որ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական խնդրի էությունը դա Արցախի խնդիրն է։ Սա գիտեք ինչ կամ մարդիկ են տես մտածում, 35 տարի տենց են մտածում։ Բայց իրականությունը լրիվ ուրիշ էր, որի մասին շատ էր խոսվում, հասկանում եք, եւ այդ խնդիրը սխալ էր գնահատվում բոլորի կողմից, որովհետեւ չէին հասկանում էությունը։ Էությունը հայկական պետության իրավունքի խնդիրն է։ Երբ ասենք դարասկզբին հայերի փաստորեն այդ իրավունք ստացան, ճանաչվեց այդ իրավունքը, ճանաչվեց Եվրոպայի կողմից, Ամերիկայի կողմից, ստիպված ճանաչեցին թուրքերը, ռուսները, եղավ եւ վերականգնվեց հայկական պետությունը։ Իսկ բարձել չի ինչու տենց եղավ։ Բայց եղավ։ Բայց երբ որ խորհրդային միությունը փլուզվեց, այս խնդիրը ծագեց։ Որևէ մեկը ճանաչելու է Հայաստանի Հանրապետություն, անկախ Հայաստանի պետություն լինելու չլինելու իրավունքը, այս սա է, որ հայերը չեն հասկացել։ Այսինքն ձեզ Ադրբեջան վիճարկում է Հայաստան պետության գոյության իրավունքը։ Բոլորն են վիճարկում, ինչ սկզբունք է դրած հիմքում, որը ոչ մի կերպ մարդավարի մերոնք չեն կարողանում համոզեն Ադրբեջանին, թեկուզ այդ հայտարարությունը բանի Ալմատայի, չէ։ Ալմատայի հայտարարությունը Ռուսաստանը չի ընդունում։ 95 թվականին կանել են ընդհանրապես բոլոր որոշումները սովետական միության։ Չի ընդունում, Ուկրաինայում է կռվում որպես փաստ։ Ադրբեջանը չի ընդունում։ Ադրբեջանը այն փաստաթղթում որ ստորագրել է, շատ են չէ խոսում այդ բանի հետ կապված սահմանների դեմարկացիայի հետ։ Պարզ ընդեղ ստիպել են Հայաստանը գրի, որ սա վերջնական չէ, որ ընդունում ենք այդ հռչակագիրը որպեսի, եթե խաղաղության պայմանագրում չլինի, կամ ուրիշ կսա անելու ենք, եւ Հայաստանը համաձայնվել է։ Հայաստանը որ համաձայնվել է, ինչի մասին է մտածել, այս դա հետաքրքիր է։ Ինչ սկզբունքներ կարող են առաջ քաշել։ Հա, բայց եմ ասում, ինչ սկզբունք պիտի առաջ քաշես։ Պիտի գոնե իմանաս, չէ՞ դրա մասին, որ դու գրում ես դա պարզ, որ կարող ես վերանայել։ Այսինքն Հայաստանն էլ դա չի ընդունել որպես միակ սկզբունք։ Դրա մասին խոսքը։ Բնականաբար Թուրքիան էլ նույնն է, չէ՞։ Այսինքն հիմնական երկրները չեն ճանաչում այդ սկզբունքը։ Եվ դու էլ ասել ես կարող է ես էլ չճանաչեմ ուրիշ սկզբունք, բայց դու ո՞նց ես պետություն ստեղծում։ Իշխանությունը դա Հայաստանի սահմանների պաշտպանության միջոց է տեսնում, որ գիտեմ, կոնկրետ հարցեր դրվում էր, Ադրբեջանի քաղաքականության իմաստն էլ դա է, ինքը կոնկրետը նեղացնում է, ավելի մեծ ստեղծում։ Ոչ ինչու՞ ասում 17 դատարկ բան է գրում դա, բայց 107 ավելի էական խնդիրներ ստեղծում։ Ոնց որ եղել է նոյեմբերի 9-ի այդ հայտնի փաստաթղթում։ Խոսելուց էս կողքից գրել են դե ճանապարհները կբացեք, այդ թվում Նախիջևան ու վերջ, հետո դա դառել է ֆունդամենտալ խնդիր, Արցախի խնդրից էլ շատ ավելի ծանր Հայաստանի համար։ Դա ոնց են աշխատում։ Շատ հետաքրքիր են աշխատում։ Այսինքն դուք մտահոգություն ունեք, որ այս համաձայնագիրը, եթե նույնիսկ ստորագրվի,
այն կարող է դառնալ Հայաստանի դեմ նոր ճնշումների գործի Ալիևը ասել է նոր նոյեմբերի 9-ի հայտարարությունը, ես դուրս կգամ, դուք հասկանում եք դա ինչ է։ Եթե պայմանները չընդունեք, ես դուրս կգամ։ Այս ոնց է դրել։ Այսինքն բրցելս ես խեղդելու մի հատ մեխանիզմ է ստեղծել։ Եթե ուզում ես, որ այդ բանը լինի, ես հիմա կստորագրեմ, ուզում ես դա լինի, պիտի պայմանները կատարես, չես կատարի, ես դուրս կգամ, դա նշանակում է պատերազմ կհայտարարեմ քո պատճառով, որ դու չես կատարել։ Ասեք ինչ ծանրագույն վիճակ է ստեղծել Հայաստանի համար։ Բայց էլ թվում է ինչու չի ուզում, մենք չգիտենք, ինքը ուզում է թե չէ։ Ինքը կարող է հիմա ավելի ֆունդամենտալ բաները դնի ու ասի Փաշինյան, հիմա ընդունի, որ դու սահմանը չես անանելու, ամրացնելու։ Ասենք 30 կիլոմետր դեպի Հայաստան դու պիտի ազատես զոնա սարքես։ Սա է այն պայմանը։ Չես ուզում, չէ կռիվ։ Դար։ Չես անում, չեմ ստորագրում։ Այս սրա մասին է խոսքը։ Հիմա իր համար էլ է դժվար։ Գիտեք ինչի համար։ Աշխարհն էլ օգտագործեց։ Աշխարհի ֆակտորը շատ մեծ է։ Մի անգամից տասնյակ երկրներ սկսեցին բա խոսել են, պայմանավորվել են, ստորագրել եւ այդ ճնշումն է, չէ՞։ Հիմա ինքը ինչ պետք է անի։ Ասում է կրակում է Հայաստանը։ Ասում է նոր բան է գցում, որ ասենք իր պայմանից դուրս չի գա։ Իր պայմանը պիտի Նիկոլ ընդունի, բայց այս ճնշումը Ադրբեջանի վրա բարտացնում է Ալիևի վիճակը, Նիկոլ կարող ասի ստորագրի, հետո կխոսենք։ Չնայած չեմ կարծում։ Այս հասնելու են նորից համաձայնվելու են, որտեղ շատ բաներ մարդիկ չեն հասկանում։ Գիտեք, պարոն Սարգսյան, նոր սահմանադրություն ընդունելու պահանջը դա ինչի համար է։ Դա տեսեք, նոր սահմանադրություն իրենք կապել են Մինսկի խմբի վերացման հետ։ Այս թվում է թե պատահական բան է, էլի։ Ոչ, դա պատահական բան չէ։ Վերջում էլ դրել են, որ չենք դիմելու, հայցեր չեն լինելու միջազգային դատարաններ։ Այս ամեն ինչը շատ էական հարցեր են։ Ես չեմ տեսել, որ բուն այդ հարցերի մասին խոսեն, դա բան է, էլի հանենք մեջից ումա պետք։ Այսինքն մի ամբողջ պատկերի տարբեր դետալներ են։ Ֆունդամենտալ հարցերն են նոր Հայաստանի մասին։ Այս ինչու եմ ասում, Հայաստանի իրավունք պետություն, հայերի պետություն ունենալու իրավունքի խնդիր է։ Սա տարբեր է։ Անընդհատ Հայաստանի քաղաքական մտքում գիտեք ոնց է։ Խնդիրը նայում էր որպես ինչ-որ տարածքային խնդիրներ։ Դրապես տենց են նայում սա, որ տարածքային խնդիր, այ դրա համար տարածքային հարցը լուծեցինք ու վերջ, ինչ, այսպես էլ մտածում են, չէ՞, հասկանում, որ քո պետության լինելու չլինելու հարցը չի ճանաչվում։ Եվ ամբողջ այս քաղաքականությունը վարվում էր, ով է ճանաչում։ Ռուսաստանը ճանաչել, հա։ Սահմանների մասին որ խոսեց ճանաչեց, ԱՊՀ-ն ճանաչել, հա։ Ոչ ոք քո իրավունքը չի ճանաչում պետություն ունենալ, որովհետև Ալիևը ասել է, բոլոր մեր պայմանները ընդունելուց հետո մենք մեր Ադրբեջանի պատմական տարածքում թույլ կտանք ինչ հայկական պետություն կլինի։ Եվ հիմա նոր տեսեք, հենց Հայաստանը հայտարարեց, որ բա մենք համաձայնության ենք եկել փաստաթուղթ ստորագրում, մյուս օրը Էրդողանի գլխավոր խորհրդականը ասեց, որևէ հիմքեր չկա ինչ ասել, բառը օգտագործել, որ Երևանում եւ Անկարայում կլինեն դեսպանատներ։ Ինչի համար ասել։ Ասել է շատ եք ուրախացել, տղեկ ջան, ձեր իրավունքը չի ճանաչվել դեռ, դուք այն պետությունը չեք, որտեղ մենք դնենք։ Երբ որ դուք կլինեք այն պետությունը, մենք այդ ժամանակ այդ հարաբերությունները կստեղծենք։ Միանգամից փակեց, նայեք, բայց ինչ պետություն են իրանք ուզում։ Ստե ես գալիս եք ձեր հարցին, այն սահմանադրությունով, որը մենք ձեզ կտանք։ Եվ իրանց այդ նույն այդ օգնականներ, ուրիշներ հազար անգամ արդեն խոսել են, դա չի լինելու Հայաստան։ Իսկ անկախության հռչակագիրը ինչու է նրանց աչքը ծակում։ Ինչու եմ ասում, նրանք ասում են մենք կտանք ինչ պետություն է լինելու։ Սահմանադրությունը ինչ է, երբ որ դուք սահմանադրությունը փոխում եք, բայց Նիկոլ Փաշինյանն արդեն ասեց, որ մենք փոխում ենք, նոր սահմանադրություն ենք վերցնում, առաջ տենց չէր ասում։ Ասում են փոփոխություն ենք մտցնում։ Հիմա պարտադրեցին երևի։ Ասում են մենք նոր սահմանադրություն, դա նշանակում է նոր պետություն։ Դեռ այդ սահմանադրությունները դե պիտի ճանաչվի նորից։ Լսեք, հիմա ինչի համար, որտեղ այնտեղ գրվելու է ինչ Հայաստան են իրենք ուզում։
Գրել են քեզ տամ, որ այդ գրում եք, որ դա կլինի օրինակ քրիստոնյաների եւ մուսուլմանների պետություն Արմենիա։ Օրինակ ոնց որ Նախիջևանն է, տեսնում եք ինչի մասին է խոսքը։ Ինչու են ուզում Մինսկի խումբը անեն, գալիս է մյուս արծին, որտեղ Մինսկի խումբը միակ ոնց որ մենք մոտ ասում են լեգիտիմ, բառ լեգալ, օրինական միջազգային օրգանն է, որը ճանաչել է Հայաստանի իրավաքաղաքական հիմքերը, նույնն էլ Ադրբեջանի, սա միակն է, այո հիմար չի, նրա համար է ասում, հանեք դա, քանի Մինսկի խումբը կա, Մինսկի խումբի դրվածքը, ինքը խնդիրը հստակեցրել են, մի փաստաթուղթ է ստորագրվել ընդհանրապես, երբ որ ստեղծվել են Հայաստանը, Ադրբեջանը, դա եղակ նախարարների խորհրդի մարտի 24-ի 92 թվականի փաստաթուղթն է, էլ չի եղել ոչ մի փաստաթուղթ, որտեղ հիմքը որն էր, այս երկրները ճանաչվել են, դա եղել է 92 թվականի հունվարի 30-ին, երկուսին էլ կանչել են, խորհուրդ էր, ու ասել են, որ դուք կճանաչվեք եւ կընդունվեք ՀԽ։ Մի քանի պետություն են այն ժամանակ ճանաչած ամեն մեկին, 4-ին, ասում եք, ինչ հետաքրքիր քայլին արել։ Բայց պայմանը այն է, որ դուք պիտի ճանաչեք, որ գոյություն ունի տարաձայնություն Արցախի ստատուսի վերաբերյալ, ասեք, ստատուսի։ Ու Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը, որոնք որ անդամ են եղել, հետո Մինսկի խմբի հիմք են կազմել, բոլորը համաձայնություն են տվել, որ այո, գոյություն ունի տարաձայնություն Ղարաբաղի ստատուսի վերաբերյալ, եւ բոլորը համաձայնում են, որ այդ ստատուսը պիտի լուծվի ՀԱԿ-ի միջազգային կոնֆերանսում եւ հստակ 11 երկիր են արել։ Այս 11 երկիրն են պատասխանատվություն վերցնում, որ ճանաչեն։ Տեսեք ինչեր է կատարվել։ Դրա համար մինչև այսօր միակ օրինական հիմքը իրավաքաղաքական Հայաստանի Հանրապետության դա է։ Մինսկի խումբ լուծարելով ինչ խնդիր է։ Այս սա է հանվում, ոչ մի իրավաքաղաքական հիմք Հայաստանի պետության չի մնում։ Ադրբեջանը նույն օրը հայտարարելու է, որ չկա տենց պետություն։ Ադրբեջանի տարածքում մի հատ խուլիգանական պետություն է, ով է ասել։ Նույն օրը հեսա կտեսնենք ոնց է հայտարարելու։ Իրենք 10 անգամ ինքը հայտարարել է։ Հիմա պաշտոնապես է հայտարարելու։ Սա միակ հիմքն է։ Ես մեր էքսպերտների հետ 1000 անգամ խոսել եմ, որ դուք հասկանում եք ինչ եք անում։ Միակ հիմքը հստակ Ադրբեջանը ստորագրել է, Թուրքիան, Ռուսաստանը ստորագրել են այդ փաստաթղթի տակ։ Պարտավորություն են վերցել աջակցեն, որ այդ որոշումը լինի, կոնֆերանսը լինի։ Եվ այսօր Ադրբեջանը անմիջապես փետրվարի պատերազմ սկսել։ 10 օրից հենց այդ որոշումը արդեն դեռ օրինական ընդունված չէ, հունվարին երբ որ խոսել են 30-ին, 31-ին որոշվել է, որ արդեն ՀԱԽ-ի հանձնաժողովը գալիս է Արցախ եւ Հայաստան, որ այդ հարցը դնեն, մինչեւ մարտի 24-ը որոշում ընդունեն, էլի Ադրբեջանը պատերազմ է սկսել, որ թույլ չտա այդ կոնֆերանսը, եւ մինչեւ այսօր այդ պատերազմը տանում է, որ այդ կոնֆերանսը թույլ չտա։ Մինչև Մինսկի խումբը կա, այդ կոնֆերանսի խնդիրը եւ ստատուսը կա։ Բայց ինչու է ամբողջ աշխարհը նոր տեսակ եվրոպացիք բան, ինչ բաներ են ընդունում։ Այդ վերադարձի հարցը բան է, ինչու է։ Հարցը չի փակվել, աշխարհը չի փակվում։ Պարոն Սարգսյան, այ ինչ որ մի բան կա, որ Հայաստանը կարող է շահել այս process-ից, երբ որ այս հարցը տրվում է Հայաստանի իշխանություններին, նրանք նշում են, որ դա խաղաղության հաստատումն է, պատերազմի ավարտը ու թեև այո Ադրբեջանի հետ կա անվստահություն, բայց պետք է նաև Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորել որպես Հայաստանի պետականության, այսպես հարատևության գրավական։ Եվ Նիկոլ Փաշինյանը իր այս թեզը շատ պատկերավոր էր նկարագրում ցլերի եւ կարմիր հագուստով մեջտեղում հայտնված Հայաստանի անելիքը։ Այ ինչպես է դուք նորություն չկա, դե ոչ մի նորություն չկա։ Ես լավ գիտեմ այս պատմությունները։ Աշխատել եմ Հայաստանի առաջի իշխանություններից սկսած բոլորի հետ։ Այն ժամանակ էլ նույնն էր։ Մի բան կա, որ մենք որևէ բանի չենք կարող հասնել, մենք կարող ենք միայն զիջումների միջոցով զսպել։ Խորքային համոզմունք,
Զիջումներով զսպել մի քիչ աբսուրդային չի։ Այ չեմ ասում, բա հիմա դուք չեք տեսնում։ Նույնը չի ասում, զիջումներով զսպում ենք։ Ոչ մի բան, ինչ նոր մարդ չի Նիկոլ Փաշինյանը։ Էսա հին բանա, խորքային համոզմունք է։ Ես երեք չանցյալ օրը մի ինտերվյու եմ տվել, մի տաղավ դրել է իր էջին ու գրել, որ տեսեք էքսպերտը ինչ ասում։ Փոխանակ ասի, որ մենք բոլոր պայմանները ընդունելով ենք միայն կարող պատերազմից զրկվենք։ Ասում եմ, սա խորքային համոզմունք է մարդկանց։ Ասում են Ադրբեջանից զրկում են կոնֆլիկտի գնալու հիմքերից կամ հիմա եթե այն ինչ որ ես ձեզ պատմել եմ, ի սկզբանե Ադրբեջանին այդ թուղթը դրվեր սեղանին, որ դուք եք ստորագրել, որ սա է խնդիրը, եւ դուք խախտել եք, ասենք միջազգային օրենքը խախտել եք, պատերազմ եք սկսել, թույլ չեք տվել միջազգային հանրությունը, Մինսկի խումբը, կոնֆերանսը կազմակերպի բան, ինչ Ադրբեջանը ասել է ձեզ սպանելու եմ, նա պիտի սկսի հակառակը, չէ՞, նա պիտի սկսի արդարանալ աշխարհի առաջ, որ ճիշտ չեք դուք, Բայց մեղադրանքը որ նախնդիրը դա է։ Մարդկանց թվում է թե մեղադրանքը այնա որ մատ է ստապտալի, չգիտեմ։ Մեղադրանքը իր մահացու մեղքն է։ Հիմա ինքը մահացու մեղքեր հորինում է քո դեմ, ու ասում 150 միլիարդ էլ ինձ է ստարու։ Դու ասում ես ես լռեմ էլի, բան չասեմ։ Բա լռում ես աշխարհում դա է մտնում։ Դու մեղքը ընդունել ես։ Ինքը պատերազմ է սկսել, ագրեսիա։ Եվ տանուլ տվել այդ պատերազմը, դուք հասկանում եք ինչ եղել, որի արդյունքում ստեղծվել է ստատուս կվո։ Փոխանակ այդ մեղքը դնես իր վրա, որ դու բոլոր ժողովուրդներին խառնել ես, տարածքուսից վիճակ է ստեղծել, հումանիտար կատաստրոֆա է ստեղծել, սա կովրը, ինքը ասում է դու հենց նես մտել օկուպացիա ես, դու լռում ես իրավունքը տալիս ես իրեն, ինքը նորից անում, հիմա էլ է նորից անում։ Այս բաները մեզ մոտ ես չգիտեմ որտեղից է եկել մտել տենց խորքային էլի եւ միջև հիմա էլ մարդիկ խորը համոզված են այս բաներով չհասկանալով որ դրանով դու տանում ես պատերազմի անընդհատ իրավունքներ տալիս եթե այն ժամանակ հայ հիմա շատ է չէ խոսվում դուք երևի մեծացել եք 30 տարի նոր եք սկսել լսել քանի որ Փաշինյանը արդեն պաշտոնյա լինելով ասեց որ 91 թվականին Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի կազմում։ Հետո պարզվել է, որ որևէ էական թուղթ էլ չեն գրել, իրավունք կար դե գրել, երբ որ ԱՊՀ-ի պայմանագիրը կար, իրավունք կար գրել, որ օրինակ սա չի վերաբերում Ադրբեջանի միջև խնդիրը չլուծվի։ Ոչ մի բան Հայաստանը չի արել։ Ասում վերապահումը արվել է, բայց չի ուղարկվել ԱՊՀ, այստեղ ուղարկել պետ վերապահումը հրապարակել են, չեք կարդացել, Ղարաբաղի անուն չկա։ Տեսնում եք ոնց է։ Բայց ոնց, այդ ժամանակ փաստորեն, եթե նման քայլի է գնում, դա ինչ էր նշանակում։ Դա նշանակում էր, որ դուք միջազգային ասպարեզում խնդիրը չեք ձևակերպել։ Դուք որպես Թուրքմենիա եք մտել ԱՊՀ։ Չեք ասել, որ մենք խնդիր ունենք։ Երբ որ դասել դու խնդիր ունես, խնդիրը դնում ես սեղանի վրա։ Այդ խնդիրները գիտեք, դա կատակ չէ։ Նույն ասեք նմանատիպ խնդիրներ կային, չէ՞, խորհրդային միությունում, ասեք նույն Մոլդովա, չգիտեմ, Վրաստանի, անգամ Չեչնիան։ Բոլոր այս բաները, սուբյեկտները ԱՊՀ-ի անդամ են, բանի, ոնց է կոչվում, դա նաբլյուդացիա լայնազմին կոչվում։ Դիտորդի կարգավիճակ ունեն բացի Արցախից։ Որտեղ Արցախի խնդիր երբևէ չի դրվել ԱՊՀ-ում։ Չի, այդպես խնդիր չկա։ Այ դուք հիմա եք նոր, բայց եթե չկա, ինչ էր դա նշանակում։ Դա նշանակում է, որ դուք իրավունքը զենք կիրառելու տվել եք Ադրբեջանին, չէ՞։ Եթե դու ճանաչում ես իր մաս, այս հարցերը այնքան լուրջ են եղել, առաջի պատերազմը կարող է չլիներ։ Եթե Ադրբեջանը չստանար դա, հենց այս օդից հանկարծ ընկել է վրան։ Ինքը ռիսկ չէր անի գնա պատերազմի։ Ինքը գնաց խաբվեց, ռիսկի գնաց, բայց այն ժամանակ գիտեք իրավիճակը ուրիշ էր։ Այդ դրա մասին շատ քիչ են խոսում։ 88 թվականից ասում են, չէ, շատ է խոսվում, որ մենք որևէ մեկը չունեինք, մեզ պաշտպանող չկա։ 88 թվականին միացման ժամանակ, միացումը, թե եվրոպական այն ժամանակ խորհուրդ է կոչվում, եվրոպական միությունը ռեզոլյուցիա ունի, որով դիմել է Գորբաչովին, որ պետք է խնդիրը լուծել, հարգել միացման մասն է։ Նույնն էլ եկել է երկկուսակցական սենատի որոշում է եղել 50 սենատոր են գրել Գորբաչովին որ պիտի հարցը լուծես հարգելով
Տեսեք, երբ վանից է սկսել աշխարհի վերաբերմունքը, ինձ ասում են բոլորը մեր դեմ են։ Այս սենց էլ, տանուտալով գնում էր, հետո արդեն սկսել են հենգափոխվել։ Երբ որ դու տեր չես կազմում, ես երկար չեմ ուզում պատմեմ, էլի դեռ շատ պատմություններ կա։ Արդեն այդ բանը 92 թվականին էլ, երբ որ ԵԱԽՄ մտավ մեջտեղ, դեղ էլ է նույնը տենց դրել։ Կարևորը չէ դու ոնց ես աշխարհի առաջ խնդիրը դնում։ Խնդիրը դրել են որպես Ադրբեջանում փոքրամասնություն։ Պարչուր Ադրբեջանը մի անգամից ցելը կամ դու կարանել։ Պարոն Սարգսյան, իսկ ինչպիսին է ձեր գնահատմամբ ներկա, այսպես ասենք, գեոպոլիտիկ հարաբերությունների տենդենսը, այսպես ասենք, մենք ապրում ենք Թրամփյան աշխարհում, կոշտ ռեալ պոլիտիկի կանոններով, նախ այսպես փափուկ մեղմ պահանջներ տարբեր պետություններ, եթե չեն կատարում սպառնալից հայտարարություններ, պատժամիջոցների սպառնալիք եւ այլն, եւ այս հարաբերությունների համատեքստում կա Հայաստան-Ադրբեջան այս խնդրեմը եւ իհարկե Թրամփի անվտանգության հարցերով խորհրդականի զանգը Բաքու երևի մեզ բանալի տա, թե Միացյալ Նահանգների այս վարչակազմը ինչպես է պատկերացնում հակամարտությունը Հարավային Կովկասում պետք է փակվի, ասում էր անվտանգության հարցերով խորհրդական Մայքլ Ուոլցը, ինչ սպասել, սա մեզ համար նպաստավոր իրավիճակ է, պարոն Սարգսյան, թե ռիսկերը ավելի են մեծանում։ Տեսեք, գիտեք, պետք է դրա մասին խոսել էությունը, էլի շատերը կապում են դա Տրամփի հետ, որ այդ Տրամփը եկավ մի հոգի Տրամփի խնդիր չէ, էլի, մեր մոտ անընդհատ այս տասնամյակների ընթացքում չնայած շատ էր խոսում, ես էլ միլիոն անգամ, ասել անգամ 89 թվականից, որ այն աշխարհը, որը գոյություն է ունեցել սառը պատերազմի ժամանակ, գոյություն չունի, որտեղ միության փլուզումը, Եվրոպայի միացումը փոխել են ամբողջ այս աշխարհը, գնահատել այն ինչ որ կատարվում է, այդ թվում Ղարաբաղյան խնդիրը, մեր խնդիրը, այն հին մոտեցումներով դա կարող է բերի միայն կատաստրոֆների բերի։ Եվ դից էլ եղավ, տեսեք, մերոնք անընդհատ բոլոր իշխանությունները այդ հնից կպած վերացող սկզբունքների, կանոնների անով էին, լույսի ներքո են նայում ամեն ինչին, հասկանում եք, մենք իրականություն էինք ստանում, նոր իրականություն, բայց գնահատում էինք այդ ամեն ինչը այն հին բաներով։ Որ կա համաշխարհային մի մեծ ոստիկան, որը հարցերը կլուծի։ Բացի դրանից, որ մեզ սենց կասեմ, ես ասում եմ, նրանք գրում են, որ դու ճիշտ ես, քո միացումն էլ է ճիշտ, քո անկախությունն էլ է ճիշտ։ 92 թվականին, երբ որ Արցախը հունվարի 6-ին առաջի պարլամենտը ընդունեց անկախության դեկլարացիան, ամբողջ աշխարհը եկավ Ստեփանակերտ, ամբողջ աշխարհը, սկսած ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի անձնական ներկայացուցիչ, ճանապարհը չկար, փակ էր ուղղաթիռով, արտգործնախարարները իրար վրա, Ֆրանսիայի, Իրանի, Ռուսաստանի, հետո իրար հետևից ամիսներ ինչ ա եղել։ Տեսնում եք, դե ֆակտո մի անգամից դու ճանաչվել ես, հայտարարելուց։ Մենք այս աչքով չենք նայել, բայց ի՞նչ է պատահել այս մարդկանց։ Չէ՞ որ հարցեր կա, բան կա, որովհետև այդ մարդիկ նայում են արդեն նոր աչքերով իրականությանը, որովհետև ստեղծվում էր երևույթ, որը արդեն հակազդում են սովետական միությանը, սովետական միություն էր քանդվում եւ բոլոր այն երևույթները, որոնք որ դուրս էին գալիս, նոր իրականություն էին ստեղծում, աշխարհի կողմից ողջունվում էին։ Եվ անգամ Ռուսաստանի այսպես կոչված դեմոկրատական իշխանությունները Ելցինի իրենք էլ են ողջունել։ Շատերը որ ասում են KGB-ն է արել, որ հաղթեն բան։ Մենակ KGB-ն չի արել, Ամերիկաները արել, Եվրոպան, Ռուսաստանը, բոլորը մեր թիկունքին են կաղնել, որպես նոր երևույթ դրա համար ենք մենք հաղթել։ Բայց ինչու է 23 թվականի սեպտեմբերի 19-ի սցենարը ըստ էության ընկալվեց նրանց կողմից, թե չի ընկալվել։ Որովհետև Հայաստանն է տենց խնդիրներ դնել։ Դուք մինչև հիմա գիտեք ճանաչման խնդիրը Ադրբեջանի կազմում որտեղից է եկել։ Մենք ես օրինակ չգիտեմ։ Ես կարծում եմ դա ճիշտ ոնց որ են անգամ Հայաստանի կողմից է այդ ամեն ինչը գնացել իրենց համոզելու։ Եվ իրանք էս որոշում են ընդունել, ասել են, երգիրը սենց է ուզում։
Դժվար բան չի, այդ նույն գաղափարը տանես, որ մենք չենք ուզում սրենք, մենք ուզում ենք զիջենք, մենք անընդհատ երբ որ դուք ասում եք, որ դա վտանգ է ներկայացնում։ Ես հենց նույնիսկ չեմ ասում, ես նախկին իշխանությունների ներկայացուցիչները այս պատերազմից հետո բազմաթիվ անգամ դրա մասին խոսել են։ Որ սա անհույս է, Բաքուն էլ վերցնայիք բան չեր լինի, էս հա, մեկը ոչ ոք չեր ճանաչի։ Այդ խորքային այդ կեղծ համոզմունքները նույնն էլ հիմա է, դուք երբ որ գնում արտասահմանցուց ասում ես լավ էլի սուս մնացեք, դա մեզ վտանգ է ներկայացնում, բան ձայնը այդ կտրեք, նոր Ամերիկայում Փաշինյանը հայերին բանին չեր ասում, թողեք ապրեք էլի, էս այն է։ Բա դու ասում ես իրանք էլ ասում են, դա ասում ես տենց անենք էլի։ Ասում եք։ Իսկ միջազգային նոր հարաբերությունները ինչ կանոններ նոր կանոններ չկան։ Այբ որ դուք հետևում եք երևի եվրոպացիներին, Եվրոպայում ինչի մասին է խոսում, ասենք թե տեսնում են ամերիկացիք տեր չեն կաղնում, ասում են գնացեք ինչ ուզում եք արեք մենք։ Ես օրինակ կարդացել եմ կարևոր դեմքերի, ասենք թե Ռասմուսյանը, ֆոն Ռասմուսյանը նախկին բանն էր, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ Նա գրել է, որ պետք է հին մոտեցումները փոխել, որ Ամերիկան հրաժարվել է բան լինելուց, երաշխավոր լինելուց, մեզ էլ խանգարում է կոնսենսուսը։ Սա պատերազմից եկած կոնսենսուս որպես որոշումներ ընդունելու քանդելու է Եվրոպան։ Մենք պիտի մեծամասնությամբ փոխենք։ Թե չէ մի երկիր, որ Ռուսաստանն է լսում, օրինակ Հունգարիայի մասին է խոսում, կքանդի մենք որոշում էլ չենք կարող ընդունել, ասում եք, նույնը ասեք Կանադան, որը միացել է Եվրոպային, ելնելով իր խնդիրներից, եվրոպացիների հետ աշխատում, իրենց վարչապետն ասել է, որ մենք պիտի պայքարենք կանոնները վերականգնելու համար, կանոնները 80 տարի մեզ պահել են աշխարհը, եւ հիմա Ամերիկան քանդում է դա։ Մենք պիտի պայքարենք եւ Ուկրաինայի պայքարը ոչ միայն իրենց սուվերենության եւ տարածքային ամբողջականության համար է, այլ այդ կանոնների համար է, բոլորս պիտի միանանք պահենք։ Ասում եք մարդիկ ոնց են տեսնում այս աշխարհը, բայց կանոնները չկա, ի՞նչն է գալիս դրա տեղ, գալիս է բեսպրեդել, ասում են, ինչու է Եվրոպային թողած Տրամպը աշխատում Ռուսաստանի հետ, մենք Ռուսաստանի հետ չի աշխատում։ Բոլոր նրանց, ովքեր որ ներսում պատրաստ են ամեն ինչ փոխել, իրոք իրենց նրանց հետ աշխատում։ Նա Իսրայելի հետ աշխատում, որ ասում են ամբողջ աշխարհը ես վերցնելու։ Աջ ծայրահեղ ուժերի հետ Եվրոպայում։ Թուրքիայի հետ, աջ ծայրահեղների հետ, Ռուսաստանի հետ չզարմանաք, հեսա որ գնա Ասիա, այնտեղ եք տեսնելու ում հետ աշխատելու։ Ասում եք ոնց է, ինքը տրամաբանության մեջ ինչու որ դա ինքը փոխում է։ Ինքը ասեց այն Ամերիկան, որը մենք ունեցել ենք, ապագա չունի։ Մենք հիմա պիտի ստեղծենք Ամերիկայի համար ոսկի դար։ Ասում եք, ինչի մասին է խոսում։ Եվ սկզբունքը լինելու է խաղաղություն ուժի միջոցով։ Սա ինձ չէ։ Բացի դրանից ինքը արդեն բաներ է գցում նպատակահարմարության սկզբունք։ Միջազգային հարաբերությունում չկա նպատակահարմարության սկզբունք, որակի սկզբունք։ Օրինակ ասում է, այս արաբները ինչ են, հիմարի մեկն են, այսքան փող է սրանք տալիս, տանում են իրանց համար դղյակներ են բանդիտների սարքում, բայց հрьяաներին նայեք, այս ժողովրդին նայեք, անապատներում ստեղծում է, ասում եք ինքը մտցնում է ուրիշ սկզբունքներ, որոնք որ առնվազն փոփոխության այս դարաշրջանում արդեն սկսում են ֆունդամենտալ դեր։ Ուկրաինայի մասին է, Ռուսաստանի մասին է, ես լսել եմ։ Ինքը ասել է Ուկրաինան ինչ է։ Մի պահ երբ որ արդեն այդ խոսել է իրաց նախագահը, դրանից հետո է։ Նրանք ինչ ունեն որ սրանց հետ խոսեր։ Ռուսաստանը ասում է, այս անում են, մենք ասում ենք իրանց հետ ավելի հեշտ ենք խոսում, խոսելու բան ունեն։ Ասում եք նպատակաված ոնց է աշխատում, սա լրիվ նոր բաներ է։ Դրա համար բոլորը գժվել են, ասում են, այս ինչ է։ Բայց տրամաբանությունն է պետք է հասկանալ, դուք չեք կարող գնահատել փոփոխության դարաշրջանը այն սկզբունքներով, որոնց վրա կայուն համակարգ էր կառուցված երկրորդ համաշխարհայինից հետո։ Այն սկզբունքները, որոնք որ պահում էին կարգ, հիմա գիտեք ոնց այդ սկզբունքները իրենք են ծնում դեստրուկտիվ երևույթներ։ Տեսեք, թեկուզ Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Իսրայելը որպես օրինակ բերենք, չէ՞, տարածքային ամբողջականության եւ սուվերենության սկզբունքները ֆաշիստական ռեժիմներ են ծնում։ Ալիև ասա, իմ մնա ինչ ուզում անում եմ, մակը շպրտի ստեղից, ես մեկը շպրտի, Ղարաբաղցոց շպրտի, ես ինչ ուզում անում եմ,
Դուք ով եք։ Այդ նույն սկզբունքներն են, որոնց հիման ամբողջականության ներսում ես անում եմ այն ինչ որ ուզում։ Ոչնչացնում ժողովուրդները ոչնչացնում։ Այս օր էլ նորից կրակում են գազ անտես։ Այդ քաղաքը ինչ են արել, չէ՞։ Այդ նույն սկզբունքներն են, խաղացուն ուժի միջոցով Թրամփյան սկզբունքը մեր պարագայում ինչ կարող է նշանակել։ Մենք ավելի նույնը մեծ մասնակցություն ակնկալել։ Նույնը ինքը չի կռիվ, որ սկսվեց, ասես դե հայերը թող մտածեն հույսով էլ իրանց կպահեն։ Ուժեղը հաղթում է։ Ուժեղն է դու հաղթեի, ասել որ լավ է։ Հաղթում են, դա ձև է։ Դու ուժեղները հաղթեն, թույլերը վերանան, ինքնին կարգ է ստեղծվելու։ Էսա։ Համար երբ որ իմ շանսը ուժեղ լինելն է այս բaragայում։ Ուժեղ առաջի ուժեղը գիտեք ինչ է, շատերին թվում է թե ուժեղը զենքն է։ Դուք ոչ մի բան զենքով Հայաստանում չեք անի։ Այս զենքով ուժեղը ճիշտ լինելն է, ընդունվելը, ճիշտ ընդունվելը։ Երբ որ դու ճիշտ ես ընդունվում մեծամասնության կողմից, դու արդեն քո ուժը 90%-ը քո ձեռն է։ Բայց չեմ ասում Ալիևով մեծ սխալ է հանում անընդհատ։ Մինսկի խումբն է որ փակի ասելու, ոչ մի Ղարաբաղի խնդիր չի եղել, մենք չենք տեսել։ Այս գազան երգիրա մեր տարածքը վերցրել է Արևելյան Ադրբեջանում, հիմա էլ ուզել է Արևելյան գրավի։ Մենք sense պետություն թույլ չենք տալու։ Սպասում եմ Մինսկի խումբը փակվի։ Որտե երբ որ իշխանությունները չեն խոսում, հասարակությունից մեկ-մեկ լսում եմ, որ աչքը կկոխեն Մինսկի խմբի որոշումները։ Ասում եք ոնց է։ Ես ընդհանրապես չգիտեմ, մեր մոտ զարմանալի էր, որ միջև հիմա դեռ չեն հրաժարվել։ Գուցե շատ է դրա մասին խոսել, իրանք էլ են, ես շատ էքսպերտների հետ եմ խոսել, որոնք իշխանության հետ աշխատում են։ Ասում են, դուք հասկանում եք ինչ եք անում Մինսկի խումբը անելով։ Դուք ոչնչացնում եք Հայաստանի վերջի իրավունքը։ Հետո ինչ եք անելու, որ դեր հետ խոսեն։ Այս բաները չի կարող ստե։ Դրա համար պիտի այս խոսքի դրա մասին ներկայացվի, որ մարդիկ հասկանան, որ Սահմանադրությունը փոխել է, սահմանադրությունը դա տենց չէ, որ դու փոխում ես նոր պետություն։ Նույն օրը Ադրբեջանը, Թուրքիան կասեն, մենք տենց պետություն չենք սարաժանացնում, չկա տենց պետություն։ Վերջ, նորից պայմաններ կդնենք, ասեն, այս փոխի, սահմանադրությունը մոտ ճանաչեք։ Գրի, որ ադրբեջանական հող է սա, որ Սարեմտյան Ադրբեջան է, որ հայերին Ադրբեջանն է թույլ տվել ստեղ ապրի։ Սահմանադրությունը մեր գրի, որից հետո մենք կանենք։ Ինչի վրա պետք է հենվի Հայաստանի Հանրապետությունը։ Այ դուք այդ ռիսկերը, վտանգները ամբողջությամբ նկագրեցիք թե իրավական տիրույթում, թե ավելի կոշտ քաղաքականության եւ անվտանգային հարցերում, այդ որը պետք է լինի, այսպես ասենք, դիրքավորումը Հայաստանի գիտեք որ, տեսնեք Ադրբեջանի նախագահը իմիջիալոց շատ խելացի մարդ է։ Ինքը այս նոր ժամանակվա մարդ է։ Ինքը առաջիններից է որ հասկացել է, որ հին աշխարհը չկա, եւ ինքը բազմաթիվ վերջի ելույթն է երեք չանցյալ օրը իրանց մոտ ֆորումա միջազգային նորից ասել, որ մենք պիտի գործենք փոփոխության դարաշրջանի տրամաբանությամբ, մենք տենց գործել ենք ու հաղթել ենք, ինչ ենք արել, մենք առաջին ամբողջ աշխարհին համոզել ենք, որ Ղարաբաղը մերն է, ոչ ոք չէր ասում, մերն է, ասեք, բազմաթիվ անգամ ասել, մենք 20 տարի ենք կորցրել համոզելու համար. Երբ որ մենք համոզել ենք, մենք զենքը կիրառել ենք եւ բոլորը ընդունել են։ Հետո 26 տարի Ադրբեջանն է համոզել, որ Ղարաբաղն իրենն է եւ զենքը կիրառել է։ Իր մասին խոսում են, ինքը խոսում է այս մասին, ասում է, ասում է ոնց է։ Սովորացնում է ուրիշ երկրներին, որ սենց աշխատեք, իրավունքն է սկիզբը։ Դա էլ դրել է իր հայրը։ Իր հայրը դեռ 93 թվականին, երբ որ իշխանության եկավ Ադրբեջանում, ես իր ելույթը լսել եմ, ռադիոն աշխատում էր, չէ՞ ժամանակ։ Ինքը եկել ասել է ինչ է գոռում պարլամենտում, որ գոռա Ղարաբաղը գալու, կորցրել եք, ձեռից տվել եք, չկա էլ։ Իրավունքը ձեր ձեռը պահեք։ Իրավունքը ունենաք, մենք չունենք մեր երեխեք չունենք մեր թորները վերցնելու ենք։ Իրավունքն է ուժը։ Հայերը տես բան են հասկանում, մեր մոտ ակառակն է, չէ՞։ Դրա համար էլ եմ ասում, դուք այո, պիտի ունենաք տեխնոլոգիաներ, լավագույն, ամեն ինչի մտածված, ոնց որ Ադրբեջանն է անում, իրանք են փոխում, իրանք են առաջին ժամանակից կռիվը տվել աշխարհում։ Այս ամեն ինչը, բայց պիտի հասկանաք, որ ձեր ուժը իրավունքն է։ Դու իրավունքը ունես, ինքը քեզ չի մոտենա երբեք։ Ինքը սկզբից իրավունքը քեզ խլում է, հետո գալիս է։ Այն ինչ որ անում է, այդ տեղ է տանում։ Հիմա տեսեք ինչ է, որովհետև ավելի խորքային այս մարդկանց վախեցրել իրավունքից հրաժարվի,
մի բան կանենք, չենք արձակում։ Հրաժարվեցին նույն օրը քեզ վերացնելու է։ Ղարաբաղցիները ոնց դուրս արեց։ Ասեց գրեք, որ չկա հանրապետություն, հիմա ձեզ 3 օր։ Բայց այն ժամանակ կաղնեին, ասեին Ադրբեջան չկա։ Ահա, հարցերը կփոխվեն։ Հայ-հողի քեզ կպահեին։ Ռուսական զորքերին կասեին դուրս արի կամ դու էլ հայտարարի, այստեղ հայտարարի, որ Ղարաբաղի հանրապետություն թղթերը դիր սեղանի վրա 1000 թուղթ են ստորագրել ռուս զորքերի հրամանատարները։ Ասե դու ես, ասե վերցրեք հայտարարեք, թե չէ դուրս եկեք ստեղից։ Երբ կլներ։ Ասենց է, այս տրամաբանությունով աշխարհը ապրում, ուժը շատ բարդ բան է։ Մեր մոտ ուժը գիտեք ոնց են հասկանում, խելոք անկում մտի, սրաննրան ծառայի, այս այն է, այդ խորքային բան է, դրա էլ խոսելու բան է դա 15-րդ դարուց դա։ Բաքվի դատավարությունը ինչի մասն է։ Բաքվի դատավարությունը հենց այդ է, որ նա ասեց սա մենք ստեղծում ենք նոր Նյուրնբերգյան դատավարություն, այսինքն սա համաշխարհային process է, որտեղ մենք պիտի ցույց տանք, որ Հայաստանը դա terroristական պետություն է, դա պետություն չի, եւ օկուպանտ, terrorist, այսինքն դրանով իրենք ուզում են ամբողջ աշխարհում օրինականացնեն Հայաստանի ոչ օրինական լինելը։ Սա արդեն մահ է, սա արդեն իրանք կարող են նույն մակին դիմեն, ասեն հանեք Հայաստանին տեից։ Շատ պետություններ հավաքեն, ռեզոլյուցիա ստեղծեն, հանեն։ Ասում եք ինչ են անում մարդիկ։ Բայց սա այդ խոսում են, որ մենք ոչ միայն կռվով եք ոչնչացնելու, մենք իրավունքով իրանց սրկելու եք իրենց իրավունքը պետություն ունենալու։ Բայց սա այդ ամբողջ իրանց մամուլնայեք եւ պաշտոնյանային։ Հայաստանում էլ այդպես Չինա մարդիկ ինչի մասն է մտածում էլի, Թուրքիա այդ բարեկամանակ, բան, իսկապես հետաքրքիր բան է, դա էլ է շատ հետաքրքիր։ Այդ ինձանթատ հետաքրքիր է, այդ որտեղից է գալիս, որ սա մեթոդոլոգիա է։ Եվ դրա մասին խոսում են մարդիկ, ես նկատել եմ, որոնք բացարձակապես ոչ խնդրի մասին գիտեն, հայ-թուրքական հարաբերությունների խնդիրը որն է, որ լուծես։ Իսկ հոտված եմ գրել, որ ուզում էի հրավիրել մարդկանց, կարելի է չէ խնդիրը ձևակերպել։ Թուրքերը որպես քաղաքական ֆենոմեն, որպես սուբյեկտ, ով են։ Ձևակերպես չէ։ Հայերը ով են։ Հարաբերությունը որն է, լուծման բանը որն է, բացարձակապես։ Մենք քաղաքեններն են դրա մասին։ Ինչպես է գնահատում Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը Թուրքիայի ուղղությամբ։ Այդ տեսեք, ողորմության հույսի վրա էլ ինքը փաստավ ասեց, դու մեծ ես փոքր եմ, ինչ կասես, ես կանեմ։ Անգամ որ ձեռ մի տվեք մեզ։ Անկամ այս փաստաթուղթը, գիտեք ինչա կարևոր է, որ ստորագրվում է խաղաղության պայմանագիր։ Ինքը էությամբ բարձ է, որ բանա։ 17 կետն էլ Ադրբեջանն է, այսինքն կապիտուլյացիա է։ Կապիտուլյացիային գնում են մերոնք։ Ես գիտեմ, դրա մասին խոսել են էլի նախկին իշխանություններից մի կարևոր դեմք, էությունը տվել է, որ բոլոր պայմանները ընդունելով միջազգային հարաբերությունները, ասենք կապիտուլյացիա։ Մենք կարող է շանս ստանանք։ Ինչի համար։ Որտեղ կապիտուլյացիան sense տնեց ինքը միջազգային փաստաթուղթ է։ Ինքը ֆիքսվելու է։ Միջազգային փաստաթուղթում եթե դու ամեն ինչը ընդունում ես, վերջում պիտի քո դիմացինը ինքն է մի բան ընդունի։ Այդ մի բանը կլինի, որ ես քեզ օրինակ չեմ սպանելու, Հայաստանից չեմ վռնդելու։ Դա է ամենամեծ բանը, որ Հայաստան կարող է ստանալ այդ փաստաթղթից։ Պիտի ստանա, բայց դա էլ չի տալիս Ադրբեջանը, ասածս դա է։ Դա էլ չի տալիս։ Ասել է այն ինչ որ ես ասում եմ, ասինքն ես դա կտամ քեզ, որ քեզ չեմ սպանելու կամ դուրս չեմ անելու։ Եթե 90% ադրբեջանցի կապրեն, եթե Հայաստան բառը հանես, ուրիշ բան գրես, սաղ ընդունի, որից հետո ես դա չեմ անի։ Մոտորապես նենց ինչ արել են ժամանակին միամտություն են արել Բեյրութում։ Լիբանանը ոնց է վերացել։ Ասել են զարգացած երգիրենք էլի պրոֆրանսիական էս այնա, իսլամիստներն էլ, մուսուլմաններն էլ տեղ տանք։ Մուսուլմանները բերել են, մուսուլմանները հենց 1/3 են տալիս, սկսել են կոտորել քրիստոնյաների երկրի մեջ։ Ու վերջ, երկիրը վերջացրել։ Այդ է ուզում այդ օրինակներն այնքը բերում։ Պիտի գան այս մարդիկ մեր պայմաններով, մեր զորքով, մենք դե չենք հավատում։ Որից հետո արդեն ասում է գնա։ Բայց այդ էլ ասել է Իրան գնալու են։ Ես լսել եմ Ալիևին քանի անգամ։ Իրանք ես ուզում գնալու են, դա անելիք էլ չունենք մենք։ Անում է, չէ՞, մարդը կոնկրետ ոչ թաքցնում են, ոչ մի բան չեն անում, այդ գործերը իրանք անում են։ Հիմա սա է խնդիրը։ Հարցը դա չէ, որ դրանից պիտի վախենակ կամ ինչ։ Սա պիտի ռացիոնալ դրվի սեղանի վրա այս ամեն ինչը, որից հետո պայքարել իրավունքի համար,
եւ զսպել, որովհետեւ մենք էլ կունենանք կոալիցիաներ, որոնք մեզ կպաշտպանեն։ Կոալիցիաները փոփոխության ժամաշրջանը մենակ կոալիցիայով ես կարող ապրել։ Քանդվում են 5 կոալիցիաներ եւ Հները պրծել են, դու պիտի ստեղծես։ Հիմա Ադրբեջանի էքսպերտները ասում են, մենք կարողացանք ստեղծել Ռուսաստան, Թուրքիա, Իսրայել, մեկը Պակիստան կոալիցիա եւ հաղթեցինք։ Սա է, ուրիշ բան չկա։ Ինչ պետք է։ Հիմա Հայաստանի կոալիցիան ունա, դու որտեղ ես որ դիմադրես դա։ Այս նույն զրույցները, երկրներ շատ կա, Պոտենցիալ դաշնակիցները ովքեր են։ Պոտենցիալ դաշնակիցները Իրանն է, որի շահից է։ Միայն շահերով պետք է խոսենք, թե հաճախ որ խոսում ենք օրինակ Ֆրանսիայի մասին, Հունաստանի մասին կամ Հնդկաստանը շատ է սկսում են, դուք Ֆրանսիան ճանաչում եք, սենց արեն էսա։ Շահին նայի, ով է իր շահից ելնելով գալու քեզ պաշտպանի, ինքը Իրանն է պաշտպանում։ Վրաստանը շահ ունի, քեզ պաշտպանելու թե չունի, Իրանը ունի, Հնդկաստանը ունի, Ֆրանսիան ունի, Հունաստանը ունի, հետո սկսում ես աշխատել, երբ որ դու էլ ես ստեղծում կայուն կոալիցիա, արդեն է խոսող Ադրբեջանը այսքան մարդկանց հետ է խոսում։ Ոնց որ մենք մի խոսք եք ասում, Պակիստանը մատ է թափ տալիս, ուրիշ ձև չկա, ով որ դա չանի վերանալու է։ Ես դաժան է, տենց հայերը դեռ չգիտեն, որ դու կարող ես ոնց որ ստեղծվել ես, տենց է վերանաս։ Եթե այդ կոալիցիան չստեղծես, որը քեզ պահում է։ Բայց այդ կոալիցիան քո համար ստեղծել են 92 թվականին։ Իրանից բացի Իրանից բացի այսօր աշխատում է հենց Իրանի միջոցով էլ մեծ հետ նեղ աշխատում զենքի գծով Հնդկաստանը։ Հնդկաստանը զորագույն պետություն է մեծ ապագայով։ Կարողանում ես նենց անես, որ կայուն լինի, որ ինքն էլ մատ թափտա մեկի վրա, դեպի ռուսի վրա։ Իրանը մատ թափտու է, չէ՞ ռուսի վրա, ասես մեր շահերը չեք պաշտպանում։ Այս հենց են գնում։ Ռուսի հետ է աշխատում, ռուսը կարող է շահեր չունի ստե։ Այս շատ էական է, գիտեք Ռուսաստանի խնդիրը, ես չգիտեմ գուցե հետաքրքիր թե չէ, սա էլ է շատ քիչ։ Նույն Ռուսաստանի քֆորտոցը մոդայիկ է դարել, որովհետև դե այլանդակությունները արեցին էլի, բայց ինչու արեցին։ Սա նշանակում է, որ ոչ մի շահ չունես Ռուսաստանի հետ։ Ոչ, այս էլ մեր մոտ չկա։ Կամ սևա կամ սպիտակ, ոնց որ ներսում նենց է դրսում։ Սև սպիտակ բան չկա, ոնց է եղել, որ այս ժամանակ իրանց պետք էր պաշտպանել մեզ։ Ինչու են այս անգամ հակառակը արել, ինչ է պատահել։ Այս հարցերի մասին որևէ մեկը մտածել է։ Սենց ես մտածում, ինչ անես, հիմա Ադրբեջանի հետ իրանց մոտ հարաբերությունները վատ էին։ Դա լավ է մեզ արդեն վատ է։ Դա էլ պիտի չէ իմանաս։ Դա շատ վատ է։ Ավելի լավ կլինի, որ անդադ Ադրբեջանը Ռուսաստանի հետ լինի։ Դե Հեյդար Ալիևի արձանը դնում են, դրանով երևի կմարեն այդ կրակը։ Բայց ինչու է Ռուսաստանը տենց անում։ Ես մի քանի անգամ սատուսներ եմ գրել, անգամ պատմությունից եմ բան բերել, մի կարևոր օրինակ, ոնց պատահեց, որ Բյուզանդիան Հայաստանը վերացրեց։ Հայաստանը եղել է Բյուզանդիայի մասը ամենահզոր եւ այն տարածքում, որտեղ եղել է ավանգարդը Բյուզանդիայի իսլամական աշխարհի դեմ։ Խալիֆատի դեմ կռվողը Հայաստանն էր։ Բայց ինչ պատահեց որ վերացրեց։ Ինչու վերացրեց Բուսերը։ Որովհետև կատարել է այն, ինչ որ հիմա Ռուսաստանի հետ է կատարվել, երբ որ Ռոմը կիսվեց 1054 թվականին, ստեղծվեց Ռոմը, սկսեց նորից առաջին Ռոմը բարձրանալ, պատերազմը սկսեց կաթոլիկների եւ արդեն Կոնստանտինոպոլիսի դեմ շուռ եկել պատերազմը։ Իրանք ինչ են արել։ Շուռ են եկել իսլամի օգնությունը խնդրեն։ Իսլամը միացել է իրանց, որ իրանք կռվեն պատերազմի հետ։ Ով էր խանգարում։ Հայաստանը, ասում են դու խանգարող ես, ոչնչացրին իսպար Հայաստանը։ Լավ Վրաստանը ժամանակ մի քիչ ոտի կաղնես, մի քիչ հայերը մտան Վրաստանի տակ, անին բանում։ Եկավ գրավեց էլի, չլներ ինչ Հայաստան պրծացել։ Նույն բանն է կատարում, ասում եք Ամերիկայի հետ արդեն եկավ կաղնեց կռվի առաջ, մի անգամից շուռ եկավ ստեղ Հայաստանը մեջտեղից անի, որ թուրքերի հետ բարեկամանա։ Նույնն է, ասեք մեկը մեկին կատարվեց։ Եվ միջև հիմա էլ դա տենց է։ Միջև հիմա հասկանում եք ինչ վտանգի առաջ եք։ Բոլոր այդ պետությունները հայտարարում են, որ դուք վտանգ եք մտնում մեզ։ Հայաստանն ասում է դուք մեզ վտանգ եք ներկայացնում։ Դուք Ֆրանսիայի հետ եք գործանում, սա հետ եք գործանում, հետ եք գործանում։ Այսինքն վտանգ եք մի օր կհավաքեն կտանեն Կրասնոդար։ Ոնց որ ամերիկյան թերթում, նո կարդացեք, բանակի թերթում։ Որ եթե չպահենք Հայաստանը հավաքելու են ուղարկեն Կրասնոդար։ Ասում եք, այս տրամաբանությունը պետք է լավ հասկանալ։ Դրա համար երբ որ իրանք կռվում են արդեն Ադրբեջանի հետ,
Սխեմա է փոխում։ Երբ որ արդեն Տրամպը գալիս Ռուսիայի հետ աշխատում է, մենք պիտի ճուշ չծեցեք, ոնց որ մեր տղեկ Արաբա Եվրոպային գցել են, բա դեմոկրատիա, որ Նիկոլոյան դեմոկրատիա է։ Ինչ դեմոկրատիա։ Դեմոկրատիան ներպետական երևույթ է։ Դեմոկրատիան ընդամենը ոնց որ այն ժամանակ կապիտալիզմ, կոմունիզմ էին ասում, բան էր։ Սխեմաներ ստեղծելու բան է։ Նրան աշխարհում ինչ դեմոկրատիա միջազգային հարաբերություններում դեմոկրատիա գոյություն չունի։ Պետք է հասկանաս։ Հիմա երբ որ Տրամպը գալիս ռուսների հետ խոսում է, սխեմա կարող է, չէ, փոխվի։ Ոնց որ փոխվել է 91 թվականին, 88 թվականին։ Սխեմա է փոխվել, իրանք միասին աշխատում էին, եք ուզում եք պաշտպանում են, մենք հաղթել ենք։ Սենց աչքերով պիտի նայեք, սա իհարկե ընդհանրապես կարճ խոսում ենք, էլի, բայց պիտի այսպես մտածես, աշխարհի բալանսի վրա է կառուցված։ Ուժերի բալանսի վրա, ուժն էլ զենքը չի, իրավունքն է։ Որ դեպքում Հայաստանը գործոն կդառնա այս երբ որ ընկալի, որ հողով չի, զենքով չի, իրավունքով է։ Դու կարող ես հենց հիմա մենք կարող ենք Մինսկի խմբի process-ը բերենք դնենք կենտրոնում 100 պետություն մեզ պահեն։ Այնքան հզորանակ որ Ադրբեջանը անկմոտնի։ Թուրքիան ասի հայերը դե ինչ անենք, տենց է։ Իրավունքը վերդիր թե, տակը ստորագրել են։ Թուրքիան էլ Ադրբեջան միակ իրավունքն է վերաբերող հայկական պետության։ Որ ստորագրել են նրանք, ուրիշ ոչ մի բան չեն ստորագրել։ Նորից իջեցնեմ, ասում եմ ոչ մի բան չկա, հիմք չկա Հայաստանում դեսպանատուն դնել, այնինք Հայաստանը պետություն չի։ Ես որ ասում։ Բայց աչքը բերես, ասես դու ես ասել Իակում, որ ես պետություն եմ, այն էլ խնդիր ունեմ քեզ հետ, այն էլ ստորագրել ես, այն էլ պիտի լուծենք։ Եկեք լուծենք։ Այդ ժամանակ կտեսնեմ ոնց կխոսեն։ Մենք կտեսնենք Տրամպը կասի ճիշտ են ասում, էլի տղեկը։ Ինչ եք դպարտում։ Կամ էլ Ֆրանսիան կասի, կամ մյուսը կասի։ Բայց սենց է։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ մեր հրավերն ընդունեցիք եւ եկաք Ֆակտոր TV։ Ես շատ ուրախ եմ, վաղուց չեմ եղել։ Սիրով միշտ կսպասենք, լավ եղեք, պարոն Սարգսյան։ Հյուրընկալել էինք քաղաքագետ Մանվել Սարգսյանին։